Ինչով ենք մենք այսօր ինքնիշխան։ Ինքնիշխան էինք մենք 10 տարի առաջ, թե հիմա ենք ինքնիշխան։ Ով էր մեզ մոտից 10 տարի առաջ մտածում, որ թշնամին այդքան մոտ պետքա լինի, որ թշնամին պետքա լինի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հայաստանի սահմանները անցել են իրենք, իսկ մենք 10 տարի առաջ դրա մասին չէինք էլ մտածում։ Մենք կանգնած էինք այնքան հեռու մեր Հայաստանի Հանրապետության սահմաններից, որի մասին կարելի էր միայն երազել։ Խաղաղություն չկա, այսօր էլ չկա, եւ եթե իշխանությունը պնդում է, որ խաղաղությունը արդեն հաստատված է, հարց է առաջանում, թե ինչու է ինքը պնդում, որ եթե իրենք չլինեն իշխանության, խաղաղություն չի լինի։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մենք գնացել ենք ամեն տեսակի զիջումների ադրբեջանա-թուրքական տանդեմին, իրենց հետ պայմանավորվել ենք, իրենց պայմաններին մենք համաձայնվել ենք եւ այդ պայմաններով խաղաղություն է։ Եթե մենք չլինենք, լինեն այլ իշխանություններ, ուրեմն այդ ադրբեջանա-թուրքական տանդեմը որոշելու է հարձակվել Հայաստանի վրա։ Եթե դա է խաղաղությունը, ապա դա բնականաբար ցանկացած ողջամիտ մարդու համար խաղաղություն չի կարող կոչվել։ Այսինքն, եթե դու ուզում ես խաղաղության հասնել, դու պետք է ունենաս քո սեփական նպատակները, քո անվտանգային համակարգը, քո դաշնակիցները եւ միայն այդ պարագայում դու կարող ես խոսել հուսալի խաղաղության մասին։ Այսօրվա խաղաղությունը պարզապես տնկաչոք աղերսանք է ադրբեջանա-թուրքական տանդեմից։ Եվ վերջին հարցով կապակցված է շրջանային հարցերի։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը փաստացի այս պահին թիրախում է եւ ամեն դեպքում իշխանություններն էլ պնդում են, որ իրենք հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, այս ամենը բարի նպատակներով է, բարեփոխումներ եւ այլն, ու համոզում են իրենց այսպես հավատացողներին։ Իրականում սա ինչ է, որովհետեւ մենք բոլորս հիշում ենք, որ սահմանադրորեն եկեղեցին եւ պետությունն անջատեն իրավունք ունի բարեփոխիչը մտնել եկեղեցի աշխարհի քաղաքական գործիչ։ Ոչ, իրավունք չունի, այն ամենը ինչ կատարվում է հակասահմանադրական է, հակաիրավական է եւ դա կարծում եմ բոլորի համար, ովքեր գետ մեկ անգամ սահմանադրությունը բացել են եւ շատ հեռու էլ չեն գնացել, հենց առաջին գլուխն են կարդացել, դա հասկանում են, թե ինչ նպատակ է հետապնդում այսօրվա իշխանությունը, ինձ համար շատ ակնհայտ է, լավ կլինի, որպեսզի այդ ակնհայտությունը, պարզությունը հասնի բոլոր մարդկանց, այն մարդկանց գիտակցությանը, ովքեր իրենց համարում են հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդներ եւ հետևություններ անեն, թե ով է հայոց ազգային եկեղեցու ուրեմն հակառակորդը, թշնամին, ցավոք սրտի թշնամիների թվին ավելացել է նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Հանգուցալուծումը ես պատկերացնում եմ հետեւյալ կերպ, որ եկեղեցին վեհափառ հայրապետը երբևէ չպետք է գնան այդ սադրանքներին, երբևէ չպետք է մտածեն ինչ որ զիջումների գնալու մասին, իրենք մեր եկեղեցին 1700 տարի եղել է մեր ինքնության հիմքը եւ եթե եկեղեցու հիմքերը այսօրվա իշխանությունը քանդում է, դա նաեւ մեր ինքնության հիմքերների քանդման գործընթացն է վերջնականացնելու, հետևաբար եկեղեցին նահանջելու տեղ չունի, իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր մտահոգ են իրավիճակով եւ իրենց իսկապես համարում են մեր ազգային եկեղեցու հետևորդ, պետք է սատար կանգնեն եկեղեցուն։